Բարի գալուստ AMG հաճախումների կառավարման համակարգ։ Համակարգը ստեղծվել է հայկական FlexUp ընկերության և ամերիկյան AMG Time ընկերության համատեղ աշխատանքի արդյունքում և հայաստանյան շուկայում ներկայացվելով արդեն 4 տարուց ավել այն ձեռք է բերել մեծ համբավ և վստահություն։ Այս տեսանյութում ձեզ հակիրճ կներկայացնենք ինչ հնարավորություններ և առավելություններ ունի AMG հաճախումների կառավարման համակարգը։ Նախ և առաջ նշեմ, որ հաճախումների կառավարման համակարգը նախատեսված է ավտոմատացնելու աշխատակիցների մուտքի, ելքի ժամերի գրանցման գործընթացը և դրանց հիման վրա հաշվարկելու աշխատած ժամերի քանակը։ Ժամերի գրանցման համար օգտագործվում են հատուկ սարքավորումներ, որոնք կարող են աշխատել քարտով, մատնահետքով, ձեռքով, դեմքով, ինչպես նաև այլ տեխնոլոգիաներով։ Ընդ որում, նույն սարքավորումները կարող են միացվել նաև դռներին կամ տուռնիկետներին և ապահովել մուտքի վերահսկումը։ AMG հաճախումների կառավարման համակարգը աշխատում է կլիենտ-սերվեր տարբերակով։ Դուք կարող եք ունենալ տարբեր տեսակի սարքավորումներ, ընդ որում անսահմանափակ քանակությամբ, տեղակայված տարբեր շենքերում, քաղաքներում, նույնիսկ երկրներում, և եթե դուք ունեք ընդհանուր համակարգչային ցանց, ապա այդ բոլոր սարքերից ցանցի միջոցով տվյալները կուղարկվեն սերվեր և կարող եք կառավարվել մի կամ մի քանի օգտվողների կողմից, տարբեր համակարգիչներից, նույնպես տեղակայված տարբեր վայրերում։ Նշված օգտվողներն էլ կարող են ունենալ տարբեր իրավասություններ, օրինակ միայն դիտելու իրավասություն կամ կոնկրետ մեկ վարչության աշխատակիցների տվյալների հետ աշխատելու իրավասություն։ Ահա թե ինչպիսի տեսք ունի AMG հաճախումների կառավարման համակարգի պատուհանը։ Համակարգի առաջին առավելություններից մեկը բազմալեզու ինտերֆեյսն է, ներառյալ հայերենը, ինչն առավել մատչելի է դարձնում նրա օգտագործումը Հայաստանում։ Հայերենից բացի ինտերֆեյսը հասանելի է նաև անգլերեն, ռուսերեն, ֆրանսերեն և իսպաներեն լեզուներով։ Ընդ որում յուրաքանչյուր օգտվող կարող է ընտրել իրեն հարմար լեզուն։ Այժմ մի քիչ մանրամասնեմ, թե ինչ ֆունկցիոնալ հնարավորություններ ունի համակարգը։ Սկսեմ կազմակերպության կառուցվածքից։ Տեղեկատուներ բաժնում դուք կարող եք լրացնել ձեր կազմակերպության բիզնեսները, դրանց վարչությունները և խմբերը։ Ստեղծելով կազմակերպության կառուցվածքը, դուք շատ հեշտությամբ կարող եք ֆիլտրել և գտնել անհրաժեշտ աշխատակցին կամ դիտել հաշվետվություն խմբավորված ըստ ձեր կազմակերպության կառուցվածքային ստորաբաժանումների։ AMG հաճախումների կառավարման համակարգի հաջորդ առավելությունը տարատեսակ աշխատանքային գրաֆիկներն են։ Գրաֆիկները կարող են լինել ֆիքսված, այսինքն ունեն աշխատանքի սկզբի և ավարտի հստակ ժամեր, և կարող է լինել ազատ, երբ էական չէ, թե աշխատողը երբ կգա աշխատանքի, պարզապես օրեկան պետք է լրացնի սահմանված աշխատաժամերի քանակը։ Լինում են նաև փոփոխուն գրաֆիկներ, որոնք առավել կիրառական են հերթափոխելով աշխատողների համար։ Ծրագիրը թույլ է տալիս պահել բավականին ծավալուն տեղեկատվություն աշխատակիցների վերաբերյալ. անուն, ազգանուն, հայրանուն, ծննդյան ամսաթիվ, սեռ, անձնագիր, սոցքարտի համար, լուսանկար, կոնտակտային տվյալներ, նշումներ, ազգություն, քաղաքացիություն և այլն, ինչպես նաև պահել ֆայլեր աշխատակիցների վերաբերյալ։ Տեղեկացնեմ նաև, որ հնարավորություն է տրվում այս տվյալները ներմուծել Excel ֆայլից, ինչը ձեզ կօգնի բավականին ժամանակ խնայել։ Կատեգորիաներ բաժինը նախատեսված է սահմանելու համար, թե աշխատավայրից դուրս աշխատաժամանակը ինչի վրա կարող է ծախսվել։ Օրինակ՝ գործուղում, արձակուրդ, գործնական հանդիպում, ինչպես նաև բացակայության պատճառները, օրինակ՝ հիվանդության պատճառով բացակայություն, անձնական խնդիրների պատճառով բացակայություն, այց բժշկի և այլն։ Այժմ անդրադառնանք ծրագրի վերլուծական մասին։ Ստանդարտ բաժնի կարգավիճակներ պատուհանում դուք կարող եք տեսնել աշխատակիցների կարգավիճակը տվյալ պահին, ովքեր են աշխատանքի վայրում, արտաժամ են աշխատում, դուրս են եկել աշխատավայրից կամ ընդհանրապես չեն եկել։ Այժմ ներկայացնեմ ձեզ ամենակարևոր ենթաբաժիններից մեկը՝ հաշվետվություններ ենթաբաժինը։ AMG հաճախումների կառավարման համակարգում կան 50-ից ավել հաշվետվություններ, որոնցից յուրաքանչյուրը դուք կարող եք դիտել թե առանձին աշխատակիցների համար, թե բոլորի համար միասին, թե առանձին ըստ վարչությունների և խմբերի։ Դուք նաև հնարավորություն ունեք ձեզ անհրաժեշտ հաշվետվությունները ձեր նշած շաբաթվա օրը և ժամին ավտոմատ կերպով անմիջապես ծրագրից ուղարկել նախապես սահմանված էլեկտրոնային հասցեներին։ Դիտեք մի քանի հաշվետվությունների օրինակներ։ Double հաշվետվությունը նախատեսված է աշխատակիցների օրվա ընթացքում կատարած մուտքի, ելքի մասին մանրամասն տեղեկատվություն ստանալու համար։ Երբ եկավ աշխատանքի, երբ դուրս եկավ ընդմիջման, երբ վերադարձավ ընդմիջումից, երբ դուրս եկավ աշխատանքի վայրից եւ այլն։ Ուշացումներ շուտ ելքեր հաշվետվությունում դուք կտեսնեք ձեր ընտրած ժամանակահատվածում ուշացած կամ շուտ ելք եղած աշխատակիցներին եւ թե կոնկրետ քանի րոպե նրանք ուշացել կամ շուտ դուրս եկել։ Աշխատած ժամաքանակը ըստ օրերի հաշվետվությունում դուք կտեսնեք աշխատակիցների աշխատած ժամաքանակը ըստ ամսվա օրերի։ Այս հաշվետվության տեսքը շատ նման է հայկական տաբելի ձևին։ Հաճախումների վերլուծություն ամփոփ հաշվետվությունում դուք կարող եք տեսնել աշխատակիցների նախատեսված ժամերի եւ փաստացի աշխատած ժամերի տարբերությունը եւ տոկոսային հարաբերակցությունը։ Նշեմ, որ յուրաքանչյուր հաշվետվություն դուք կարող եք գեներացնել եւ ցանկացած ժամանակահատվածի համար։ Կարող եք տպել անմիջապես ծրագրից, ինչպես նաեւ կարող եք պահպանել ձեր համակարգչում տարբեր ֆորմատներով, ինչպիսիք են Word, Excel, PDF եւ այլն։ Այսքանը շատ հակիրճ համակարգի գործառույթների վերաբերյալ։ Եթե ձեզ հետաքրքրեց եւ ցանկանում եք ավելի մանրամասն ծանոթանալ ծրագրի եւ սարքավորումների հնարավորություններին, այցելեք մեր վեբկայք www.flexup.am կամ զանգահարեք մեր գրասենյակ 060 50 17 75 հեռախոսահամարով, եւ մենք սիրով կպատասխանենք ձեր բոլոր հարցերին, ցանկության դեպքում նաեւ կայցելենք ձեր գրասենյակ ծրագրի ներկայացման համար։